Tsayg հեռուստաընկերության և ռադիոհայի ուղիղ եթերում ազդարար լրատվականն է, տաղավարում աշխատում է Երենա Ավետիսյանը, օրվա գլխավոր թեմաները նախագիրջ։ Հայաստանի Հանրապետության մարզերում հրատապ խնդիրների լուծման նպատակով կառավարությունը շարունակում է գումարներ տրամադրել ծրագրեր ներկայացրած մարզերին համայնքային կարևորագույն և առաջնային հարցերի կարգավորման համար։ Շիրակի մարզին արդեն հատկացվել է 4.1 միլիարդ 320 միլիոն դրամը։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը հանդիպել է ծնունդով գյումրեցի ազգային ժողովի պատգամավորների հետ։ Հանդիպանը ներկա է եղել նաև ազգային ժողովի փոխնախագահ Սամվել Նիկոյանը։ Պատգամավորները քննարկել են հարցեր, որոնք վերաբերում են Գյումրու զարգացմանը։ Քուչ քաղաքներ են ճանաչվել Ռումինիայի Պիտեշտ քաղաքն ու Գյումրին։ Կնքված պայմանագրի համաձայն Պիտեշտն ու Գյումրին միմյանց հետ համագործակցելու են թե մշակութային, թե տնտեսական բնագավառներում։ Գյումրու Լևոն Մադոյան փողոցը աղբապատվել է։ Փողոցում մշտական բնակություն են հաստատել շներն ու առնետները։ Ստեղծված վիճակը հարուցել է բնակիչների բողոքը։ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում անցկացվել է Դոնարա Հարությունյանի 80-ամյակին նվիրված հոբելանական ու մեծարման երեկո։ Պաշտպանության նախարարության կողմից նրան է փոխանցվել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինանշանը։ Հանրային խորհուրդը նոյեմբերի 3-ին հայկական հեռուստաեթերի բարեփոխումների մասին փաթեթ է ներկայացրել նախագահ Սերժ Սարգսյանին։ Հանրային խորհրդի անդամների հետ նախագահի անցկացրած համատեղ քննարկումներից հետո այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է խորհրդի անդամ Սինոպսիս Արմենիա ընկերության գործադիր տնօրեն Հովիկ Մուսայելյանը։ Նա նշել է, որ փաթեթը հիմնականում հավանության է արժանացել հեռուստաընկերությունների ներկայացուցիչների, ստեղծագործական միությունների և հասարակական շերտերի տարբեր ներկայացուցիչների կողմից։ Առաջարկությունները հիմնականում հետևյալն էին. բարելավել լիցենզիաների տրամադրման կարգը, հեռուստաընկերությունների առջև դնել նոր պահանջներ, այնպիսիք, որոնք համահունչ կլինեին հանրության կողմից բարձրացված պահանջներին, ասել է նա և ընդգծել, որ առաջարկվել է լիցենզիաներում արդեն իսկ տեղ գտած պահանջները կատարելու նկատմամբ հանձնաժողովը ավելի հետևողական լինի, իսկ խախտումների դեպքում կիրառի որոշ տույժ ու գանքներ։ Նախագահը արձագանքել է աշխատանքային խումբ ստեղծելու գաղափարին։ Այդ խումբը կստեղծվի և դրանից հետո մոտ ապագայում արդյունքների մասին կիմանան բոլորը, նշել է նա։ Նախագահ Սերժ Սարգսյանը նոյեմբերի 3-ին Մայրաթոր Սուրբեջ Միասնում մասնակցել է թեմական ներկայացուցչական ժողովին, որի նպատակն է քննարկել եկեղեցական և ազգային կյանքին վերաբերող օրախնդիր հարցերն ու հստակեցնել առկա մարտահրավերների հաղթահարման ուղղությամբ քայլերն ու նախաձեռնությունները։ Հանրապետության ղեկավարը հանդես է եկել ժողովականներին ուղղված ողջույնի խոսքով և պատասխանել նրանց հետաքրքրող հարցերին։ Այսօր կարևոր փոփոխությունների փուլ է մտել նաև մեր երկիրը։ Ձերբազատվելով կործանարար տնտեսական ճգնաժամի հետևանքներից, մենք ձեռնամուխ ենք եղել մեր երկրի զարգացմանը նոր թափ հաղորդելու գործին։ Այսօր մենք արդեն համեմատաբար ազատ ենք լայն թափով առաջ շարժվելու փոփոխությունների ճանապարհով։ Մենք գիտենք բոլոր խնդիրների ակունքները և մենք կարող ենք լուրջ արդյունքներ ունենալ դրանք հաղթահարելու գործում։ Մենք վճռական ենք կարգ ու կանոն հաստատելու պետական ողջ համակարգի գործնեության բոլոր ոլորտներում ու անպայման հաստատելու ենք կեղծիքները, պաշտոնյական դիրքի չարաշահումները, տմարդի արարքներն առանց բացառությունների պատժվելու են հրապարակապ, որպեսզի դաս լինեն և մեկնմիշտ մերժվեն մեզանում։ Լուրջ առաջընթաց ունենք խոսքի ազատության բնագավառում։ Մեզ հաջողվեց այս հարցում առաջ անցնել շատ ու շատ երկրներից, այդ թվում և զարգացած երկրներից։ Մի բան, որով կարելի է հպարտանալ և որը պետք է ամեն գնով պահպանել։ Այժմ մենք կտրուկ փոփոխությունների ենք գնում երկրում արդարության միջավայրի հաստատման հարցում։ Մենք շարժվում ենք հստակ ծրագրով, որը որևէ հետադարձ չի ենթադրում այլևս։ Արդարության ընկալման վրա խարսված հասարակական հարաբերությունները և վստահությունը արդարադատության համակարգի հանդեպ չափանիշներ են, որոնց մենք ձգտում ենք, որոնց ուղղությամբ սկսել ենք հաստատականորեն առաջ շարժվել և կարճ ժամանակահատվածում արդյունքներ ենք ունենալու։ Մենք պետք է յուրաքանչյուր քաղաքացու համար երաշխավորենք ապահով երկիր, ապահով հայրենիք և ապահով ընտանիք։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը հանդիպել է ծնունդով գյումրեցի ազգային ժողովի պատգամավորների հետ։ Հանդիպմանը ներկա է եղել նաև ազգային ժողովի փոխնախագահ Սամվել Նիկոյանը։
Պատգամավորները քննարկել են հարցեր, որոնք վերաբերում են Գյումրու զարգացմանը։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանի և պատգամավորների միջև փոխադարձ պայմանավորվածությունը ձեռք բերվել համագործակցել միմյանց հետ, նպաստելով քաղաքի հրատապ հարցերի լուծմանը։ Արմատներով Շիրակցի ազգային ժողովի պատգամավորները շեշտել են, որ անկախ կուսակցական պատկանելությունից իրենց համագործակցությունը պետք է տեսանելի լինի, կառույցն էլ գործի ապա քաղաքականացված։ Օրենսդիր և տեղական ինքնակառավարման մարմինների առաջին համագործակցության փորձը կյանքի կոչել և այն դարձնել շարունակելի, պաշտոնյաները իրատեսական են համարում։ Ամենակարևորը գյումրեցին Շիրակցին թասիբով մարդ է, մենք պետք է մեր քաղաքը ոտքի կանգնեցնենք, մենք պետք է մեր քաղաքի օրինակով, օրինակ ծառայենք այլ բնակավայրերի և այլ մարզերի համար։ Երբ որ նոր էի ընտրվել պատգամավոր, իմ առաջի ելույթի ժամանակ ասել եմ, որ եթե ուզում ենք ինչ-որ մի հարց Գյումրի քաղաքի համար, Շիրակի մարզի համար անել, ուրեմն անպայման պետք է համախմբվածություն, պետք է կարողանանք իրար հետ համագործակցենք, ցավոք սրտի այդ ժամանակ այդ իմ կոչը, այդ նախաձեռնությունները չստացվեց։ Ավելի շատ գործազրկությունը Գյումրի քաղաքում էի, ամբողջ հանրապետությունում։ Ինչու՞, այդ ինչու՞ն մենք պետք է վերացնենք, և շատ կախված է դա քաղաքապետից։ Քույր քաղաքներ են ճանաչվել Ռուբինյայի Պիտերշտ քաղաքն ու Գյումրին։ Կնքված պայմանագրի համաձայն Պիտերշտն ու Գյումրին միմյանց հետ համագործակցելու են թե մշակութային, թե տնտեսական բնագավառներում։ Հետագա համագործակցության ընթացքը միայն երկողմ դրական ազդեցություն է ունենալու։ Գուրգեն Մալխասյանը վստահեցրել է, որ շուտով երկու քաղաքների ակտիվ գործունեությունը տեսանելի կլինի։ Մենք չենք բավարարվելու ստեղծած քույր և եղբայր քաղաքներով, նորից շարունակելու ենք հնդրել և նորից շարունակելու են կնքել պայմանագրեր։ Եվ ոչ միայն պայմանագիրը թղթի վրա կնքելով բավարարվել, անպայման պայմանագրին կից ունենալ հավելվազներ։ Հավելվազները պարբերաբար լրացվելով և փոփոխվելով, վերլուծելով մեր առօրյա հնարավորությունը, վերլուծելով տվյալ քաղաքի պոտենցիալը և տեսնելով, թե մենք ինչ հնարավորություն ունենք համագործակցությունից օգուտ քաղելու ի բարարություն մեր համայնքի և մեր համայնքի ժողովրդի։ Չէ՞ որ տնտեսական համագործակցությունը, եթե օգուտ է բերելու մեր բիզնեսմեններին, դա նշանակում է ուղղակիորեն աշխատատեղերի նոր ավելացում, ֆինանսական միջոցների նոր հոսքեր, որը ընդհանուր բարեկեցության վրա աներկայորեն կազդի դրական առումով։ Հայաստանի Հանրապետության մարզերում հրատապ խնդիրների լուծման նպատակով կառավարությունը շարունակում է գումարներ տրամադրել ծրագրեր ներկայացրած մարզերին համայնքային կարևորագույն և առաջնային հարցերի կարգավորման համար։ Շիրակի մարզին արդեն հատկացվել է 4-րդ 1 միլիարդ 320 միլիոնը, որի շրջանակներում իրականացվելու են ճանապարհաշինարարական, դպրոցաշինական և այլ աշխատանքներ։ Որոշ համայնքներում դրանք արդեն մեկնարկել են։ Այն տարածքներում, որտեղ պետության տրամադրած գումարով աշխատանքներ են իրականացվել, եղել է Շիրակի մարզպետարանի աշխատանքային խումբ, մարզպետ Աշոտ Գիզիրյանի, վարչության պետերի և մասնագետների ուղեկցությամբ։ Տեղում ծանոթացել են աշխատանքի ռիթմին և որակին։ Շիրակի մարզին հատկացված գումարից բաժին է հասել նաև Գյումրուն 300 միլիոն դրամի սահմանում հիմնանորոգման է ենթարկվում Գորկու փողոցի կայարանամերձ փողոցը մինչև Մուսայելյան և Մուսայելյանը ամբողջությամբ։ Ինչպես նաև Հովսեփյան փողոցը դեպի 29 դպրոց տանող ճանապարհը մոտ 20 միլիոն ներդրվելու է այդ ճանապարհի վրա, ասֆալտապատվելու է։ Արդյունքում մոտավորապես 130 միլիոն դրամի ճանապարհաշինարարական ծրագիր է իրականացվելու։ Այստեղ միած մեծ քարքար, միած կիներ, Հոնդա ռուլի նստած եկավ, չկրծավ է ներստեղ, հետ եկավ, եկավ այդ քարեն զարգեց, շուր եկավ, իրոք ճիշտ դեպք եք պահեն, ու այդ հարցը ես պատասխանեցի։ Հարցը բարձրացվեց, պատասխանատուն լսեց, գումար եղավ, Սառնաղբյուրին տրամադրվեց։ Ներկապահին համայնքում լայն թափով են ընթանում հիմնանորոգման աշխատանքները։ Ավարտից հետո մարդիկ անվտանգ երթևեկելու հնարավորություն կունենան առանց մեքենաները շուռ տալու։ 100 միլիոն դրամ է տրամադրվել Մարալիկ Քարաբերձի թանկով ճանապարհահատվածի վերանորոգման համար։ 1800 հեկտար վարելահողերի ստացված բերքը այս ճանապարհով տեղափոխում է Մարալի ազգաբնակչությունը։ Այնպիսի փոսեր էր առաջացել, որ մեթենան բարձած վիճակում շուռ էր գալիս։ Այս հատվածը շատ դժվար էր, անհասանելի էր, ճանապարհը քանդված բոլորը։ Մենք չենք կարող նույնիսկ բերկավակի ժամանակ բերենք, ինչ որ մեր բերկը լրիվ տեղ հասցնենք, մեքենաները շուռ էին գալեն, բայց մի շատ լավ են դեր, ապրի արևները։
Աշխատանքները այս ճանապարհահատվածում մեկնարկել են ընթացիկ տարվա հոկտեմբերի 20-ից։ Շինարարը ասում է, ավարտի ժամկետ նշվում է գալիք տարին, բայց եթե եղանակային պայմանները լինեն բարենպաստ, մինչև նոյեմբերի վերջ կկարողանան մարալիկ քարաբեր ձիթանքով հանձնել շահագործման։ 800 մետր երկարություն ունի ճանապարհը, կապիտալ վերանորոգում է, երկչեր դասված բետոն, գյուղի մեջ էս փոքր հատվածը 200 գծամետրը, մայթերով մնացածը 6 մետր լայնությամբ ճանապարհը։ Գյումրի հացիկ ճանապարհ հատվածի նորոգման համար էլ է գումար հատկացվել, այն չի ասֆալտը պատվելու, բայց երթևեկության բարենպաստ պայմաններ ապահովելու է ավազակոպճային խառնուշտի կիրառմամբ։ 50 միլիոն դրամ էլ տրամադրվել է Մարալիկի առողջության կենտրոնին մասնակի վերանորոգման աշխատանքներ իրականացնելու համար, փոխվել են դռներն ու պատուհանները, նորոգվել տանիքը։ 4.1 միլիարդ 320 միլիոն դրամից նախորդ տարիների նման բոլոր համայնքներին բաժին չի հասել, դրան 2012-ին արժանանալ էր պետք։ Կարևոր նախապայման է եղել համայնքների սեփական եկամուտների հավաքը գերման 90% եւ ավել բարձր ցուցանիշի ապահովումը։ Ըստ այդ մեր ծրագրի իրականացվելու երաբաղադրիչով առաջին փուլում մարզին հատկացված 1 միլիարդ 63 միլիոն դրամից 700 միլիոնը կծախսվի ճանապարհաշինարարական աշխատանքների վրա, կկառուցվեն նաեւ դպրոցների ջերուցման համակարգեր, կվերանորոգվեն տանիքներ։ Երկրորդ բաղադրիչով հատկացվեց 68 միլիոն դրամ գումար նորից ըստ օբյեկտների համայնքներում, որտեղ հիմնականում ընդգրկված են այն համայնքները, որոնք շատ մեծ հավանականություն ունեն մինչև նոյեմբերի 1-ը 90% սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշ ապահովեն։ Երրորդ բաղադրիչով գումար կհատկացվի այն համայնքներին, որոնք եղել են ծրագրում եւ կկարողանան մինչև դեկտեմբերի 1-ը ապահովել կարևոր պայման համարվող սեփական եկամուտների հավաքագրման 90 եւ ավել տոկոս ցուցանիշը։ Հակառակ պարագայում այդ 188 միլիոն դրամը կծախսվի ծրագրում բացակայ, սակայն հարկահավաքության բարձր ցուցանիշ ապահոված այլ համայնքների կարիքները հոգալու նպատակով։ Արմենու Հիմինասյան, Արագ Գյուրեղյան, Ազդարար։ Դոնարը Հարությունյան, այս անուն ազգանունը հազիվ թե ծանոթ չլինի որևէ գյումրեցու։ Եթե այս կին քաղաքական գործ չին անձամբ տեսած էլ չլինեն, ապա անունը հաստատ լսած կլինեն։ 1975 թվականն էր, երբ Դոնարը Հարությունյանը ընտրվեց Հայաստանի Կոմկուսի Լենինականի քաղկոմի երկրորդ քարտուղար։ Հենց նրա պաշտոնավարման տարիներին էլ Լենինականը ծաղկեց ու շենացավ։ Անցել են տարիներ, ու այսօր արդեն հասել է պահը երախտիկի խոսք հղել կին քաղաքական գործչին։ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում անցկացվել է Դոնարը Հարությունյանի 80-ամյակին նվիրված հոբելյանական ու մեծ արման երեկո։ Դոնարային նայելով եւ վերիշելով նրա հայրենանվեր ու քաղաքական գործունեությունը, կարող եմ ասել, իսկական կին տղամարդ է, որոշ տղամարդիկ պետք է օրինակեն, հենց Դոնարայի պես կինն է օրինակելի։ Իսկական տղամարդը հենց Դոնարայի պես կինն է, ու նա դեռ շատ երկար պիտի ապրի որպես աննկուն գյումրեցի, շիտակ խոսքով ու կենսախին թումորով։ Այսպես է նրան բնութագրել ակադեմիկոս Սերգեյ Համբարձումյանը։ Անուրանալի է Դոնարը Հարությունյանի դերն ու նվիրումը Լենինականի շենացման ու կայացման գործում։ Յուրաքանչյուր ղեկավար հպարտությամբ պետք է շարունակի նրա գործելակերպն այս հարցում։ Այսօր մեզ համար տոնը, տոնախմբություն, այսօր ես ուզում եմ իմ եւ գյումրեցիների անունից որպես նորընտիր քաղաքապետ շնորհավորել Դոնարը Ասկանասովնային։ Նորընտիր քաղաքապետն իր ձեռքով առաջին շքանշան հանձնեց հոբելյարին։ Նշենք, որ 2001 թվականին Դոնարը Հարությունյանին շնորհվել են նաև Գյումրու պատվավոր քաղաքացու և Լոս Անջելեսի Գյումրի հայրենակցական միության պատվավոր անդամի կոչումներ։ Հաղթահարել սովետական կարգերի ու վերևներից թելադրված յուրաքանչյուր կարծրատիպ, անարգել անցնել դրանց կողքով ու կայուն հիմքեր ստեղծել քաղաքի հաստատման համար չէր հաջողվի նույնիսկ ամենաուժեղ բնավորությամբ տղամարդուն։ Այդ ամենը ամենադյուրին կերպով հաջողվում էր կանացի քնքուշ և կամային բարձր հատկանիշներով օժտված այս կնոջը։ Եվ այսօրվա հանգստությունները ոչ այնքան ձեզ են հարգավոր, որքան այն հասարակությանը, որի մեջ ապրում եք։ Դեև անցել եք վաստակած հանգստի, սակայն միշտապես ցանկալի հյուր եք, հաճելի զրույցակից ու դաստիարակ։ Շիրակի մարզպետ Աշոտ Գիզիրյանի անունից եւս Դոնարը Հարությունյանը պարգևատրվեց հուշամեդալով։ Թե աշխատանքային տարիների ընթացքում, թե դրան հաջորդող ժամանակահատվածում Դոնարը Հարությունյանը պարգևատրվել է մի շարք շքանշաններով ու հուշամեդալներով։ Հաղթական շքեշտը շարունակվեց նաեւ այսօր։ Պաշտպանության նախարարության կողմից նրան փոխանցվեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինանշանը։ Այսօր շնորհավորանքի եւ մաղթանքի խոսքերը ոչ միայն ձեր անցած երկար ուղու, այլև մարդկային ու բարոյական բարձր նկարագրի գնահատականը։ Ֆյուրքի նախարարությունը ևս իր ողջույններ հղել եւ փոշանվել ուներ հանձնելու հոբելյարին։
Որտեղ է որ աշխատել եք, դուք դրսևորել եք բարձր պատասխանատվություն։ Աշխատել նվիրումով, այսօր էլ շարունակում եք ապրել ձեր գործին մի նոր բան հավելելու գիտակցությամբ ու պատրաստակամությամբ։ Երանի նրան, ում կսիրի Գյումրին, ու վայ նրան, ում չսիրեց Գյումրին։ Այսպես սկսեց իր խոսքը Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործիչ կոմպոզիտոր Վլադիլեն Բալյանը։ Այս վսեմ կին քաղաքական գործչի հետ առաջին անգամ շփվել եմ ուղիղ 60 տարի առաջ, երբ ինձ նշանակեցին Լենինականի երաժշտական ուսումնարանի տնորեն, պատմում է կոմպոզիտորը։ Ըստ նրա, Դոնարա Հարությունյանը Սովետական Հայաստանի կին ղեկավարների շարքում զբաղեցնում է ամենափայլուն ու պատվավոր տեղը։ Եղարվեստական միտք ու ճաշակ։ Երակով ես միտքանդրում։ Ես գնուխ եմ խոնարում ձեր անցած ճանապարհի առաջ, որովհետև դա մենակ ձերը չի եղել։ Նաև իմն է եղել, նաև բոլորինս է եղել, որովհետև մենք այդ տարիներին ենք ծնվել և հասկացել ենք, թե ինչ ասել է ղեկավար և ինչ ասել է իր գործին նվիրյալ մարդ։ Այսօրվա մեր քաղաքական դաշտում խիստ պակաս է այն գործիչների թիվը, ովքեր օժտված են համախմբելու նման կարողությամբ։ Սերնդակիցների խոսքերով հենց այդպիսին էր Դոնարա Հարությունյանը։ Ալա Բաղդասարյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարար։ Ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը հրաժարական չի տա պաշտոնից։ Փետրվարին կայանալիք նախագահական ընտրություններին Հայաստանի նախագահ ՀՀԿ ղեկավար Սերժ Սարգսյանի նախընտրական շտաբը ղեկավարելու համար։ Այս մասին Նյուզ.կետ.մ-ին ասել է Ազգային ժողովի նախագահի մամլոքարտուղար Գոհար Պողոսյանը։ Ազգային ժողովի փոխնախագահ ՀՀԿ մամլոխոսնակ Էդուարդ Շարմազանովն էլ ասել է, որ իրականացվում են շտաբի ձևավորման աշխատանքներ։ Այն կսկսի աշխատել օրենքով սահմանված կարգով և ժամկետներում, թեև կլինի շտաբի ղեկավարի տեղակալ և ով ինչով կզբաղվի, պարզ կլինի շտաբի վերջնական ձևավորումից հետո։ Մամլոքարտուղարի խոսքով այժմ կազմակերպչական աշխատանքներ են իրականացնում ՀՀԿ-ի դեկտեմբերի 15-ին կայանալիք համագումարի պատվիրակների հետ կապված։ Նրանց 40-ից 50% ընտրվել է, մնացածին կընտրեն մինչև նոյեմբերի 15-ը, ինչից հետո առարկայական կսկսեն ձևավորել շտաբը։ Նշենք, որ շտաբերը կազմավորվում և սկսում են աշխատել ընտրությունների օրը նշանակվելուց հետո։ Հայաստանի սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցությունը ձեռնպահ է մնում նախագահական ընտրություններից առաջ սատարման մասին հայտարարություններ անելուց, քանի որ դեռևս Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածուների առաջադրումը պաշտոնապես տեղի չի ունեցել։ Կուսակցության 125-ամյակին նվիրված հանդիսավոր նիստի ժամանակ սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցության կենտրոնական վարչության ատենապետ Սեթրակ Աճեմյանը միևնույն ժամանակ նշել է, որ գործող նախագահ Սերժ Սարգսյանի, վարչապետ Տիգրան Սարգսյանի և Հայաստանի կառավարության գործողությունները լավատեսության համար հիմք են ստեղծում ուստի այս առումով ունեն որոշակի համակրանք։ Մենք ակնկալում ենք, որ առաջիկա նախագահական ընտրությունները կանցնեն ազատ, արդար և թափանցիկ պայմաններում։ Մենք կլինենք առաջինը, ով կշնորհավորի նման պայմաններում ընտրված նախագահին։ Չնայած այն բանին, որ Հայաստանն ունի բազմաթիվ ու բազմապիսի խնդիրներ, որտեղ իշխանությունների կատարած քայլերը մեզ միշտ չէ, որ բավարարում են, սակայն բարեփոխումների այս ընթացքը որոշակի լավատեսության հույսեր է ներշնչում, ասել է Աճեմյանը։ Նա հույս է հայտնել, որ պետական կառավարչական մարմիններում սկսված հակակոռուպցիոն միջոցառումները չեն կրում հատվածային նախընտրական բնույթ, ուստի իրենք հորդորում են նոր թափ հաղորդել այդ գործողություններին։ Հայաստանի սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցության 125-ամյակին նվիրված հանդիսավոր նիստին ներկա վարչապետ Տիգրան Սարգսյանը հայտարարել է, թե Հայաստանի առաջիկա նախագահական ընտրությունները լինելու են ազատ, արդար և թափանցիկ։ Մենք ապահովելու ենք մրցակցային հավասար պայմաններ բոլոր թեկնածուների համար և այդ առումով ունենք քաղաքական կամք և վճռականություն, ասել է կառավարության ղեկավարը։ Տիգրան Սարգսյանն իբրև կառավարության ղեկավար և հանրապետական կուսակցության փոխնախագահ կրկին վերահաստատել է, որ իրենք պատրաստ են համագործակցության բոլոր քաղաքական այն ուժերի հետ, որոնց խնդիրը միայն սևացնելը չէ, ովքեր առկա հարցերին մոտենում են սրտացավությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները կաջակցի Հարավային Կովկասի տարածաշրջանի մշակութային արխիվների պահպանման ուղված Հայաստանի և Ադրբեջանի իշխանությունների ջանքերին։ Ադրբեջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Ռիչարդ Մորնինգսթարը, անդրադառնալով մշակութային ավանդության պահպանման խնդրին, նշել է, որ տվյալ տարածաշրջանը բարդ պատմություն ունի։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը հազարավոր մարդկանց կյանք է խլել, ինչպես նաև լրջագույն փոփոխություններ մտցրել տարածաշրջանում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն աջակցում է Ադրբեջանի և Հայաստանի նախաձեռնություններին ուղված պատմական արխիվների պահպանմանը, ասել է Մորնինգսթարը։ Նա հիշեցրել է, որ հաջորդ չափատ տեղի կունենա Հայաստանի և Ադրբեջանի արխիվների հարցով փորձագետների այցը Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որի ժամանակ նրանք հնարավորություն կունենան կատարելագործել իրենց գիտելիքները նյութամշակութային նմուշների պահպանման վերաբերյալ։
Ստեփանակերտի օդանավակայանի գործարկման համար Ամերիկայի Միացյալ Նահանգները հորդորում է կողմերին գտնել դիվանագիտական լուծում։ Այդ մասին հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Վիկտորիա Նուլանդը։ Պատասխանելով Ամերիկայի ձայնի հայկական ծառայության այն հարցին, թե ինչպես է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը գնահատում Ստեփանակերտի նոր օդանավակայանից թռիչքներ իրականացնելու դեպքում օդանավերի դեմ ռազմական գործողությունների դիմելու մասին Ադրբեջանի սպառնալիքները, ինչպես նման բոլոր հարցերի դեպքում, այս դեպքում ևս Ամերիկայի Միացյալ Նահանգները հորդորում է կողմերին օդանավակայանի գործարկման համար գտնել դիվանագիտական լուծում, հարգելով միջազգային համաձայնագրերը, սահմանային հարցերի շուրջ միջազգային օրենքները եւ քաղաքացիական օդագնացության բնագավառում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ներկա փորձառությունը, ճեպազրույցների ժամանակ հայտարարել է Նուլանդը։ Նա հիշեցրել է նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների այն հայտարարությունը, ըստ որի օդանավակայանի գործարկումը չպետք է համարվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակում փոփոխության գործոն։ Երուսաղեմի գլխավոր սրբավայրերից մեկը Սուրբ Հարության տաճարը, որտեղ եղել է Տիրոջ գերեզմանի տաճարը, կարող է փակվել պարտքերի պատճառով։ Այն տարածքային առումով ընդհանուր է հայ, հույն և կաթոլիկ եկեղեցիների համար։ Երուսաղեմի պատրիարքության արքեպիսկոպոս Իսհուսիուսը լրատվամիջոցներին հայտնել է, որ Երուսաղեմի ջրամատակարարման ընկերությունը սառեցրել է իրենց հաշիվները կուտակված շուրջ 2.5 միլիոն դոլար պարտքի պատճառով։ Տաճարը երբևէ չի վճարել ջրի համար, պատրիարքն առաջարկել է պարտքը զրոյականացնել և սկսել հաշվել դրանից հետո։ Սակայն ընկերությունը դեռևս չի պատասխանել, ասել է արքեպիսկոպոսը։ Նա նշել է, որ իսրայելական ընկերության ներկայացուցիչները հրաժարվում են ընդառաջել, ուստի իրենք մտադիր են փակել եկեղեցին, քանի որ չեն կարող գոյատևել առանց գումարի։ Ընդդիմադիր Սիրիական ազգային խորհուրդը մեղադրել է Միացյալ Նահանգներին սիրիական ընդդիմության դերի նվազեցման ցանկության և ընդդիմադիրների շարքերում քյուր կարծիք ստեղծելու համար։ Խորհուրդը իր անհամաձայնությունն է հայտնել Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլարի Քլինթոնի կողմից հնչեցված այն տեսակետին, թե խորհուրդը հարմար թեկնածու չէ անցումային կառավարության համար և իզորու չէ միավորել Սիրիայի բոլոր ընդդիմադիր խմբավորումներին։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Խորվաթիայում գտնվող Քլինթոնը հայտնել էր, որ առաջիկայում Դոհայում քննարկելու են Սիրիայում անցումային կառավարություն ստեղծելու հարցը։ Վրաստանի նախագահ Սաակաշվիլին մտադիր չէ մինչև 2013 թվականի հոկտեմբեր հեռանալ նախագահի պաշտոնից։ Այս մասին հայտարել է նրա մամլոքարտուղար Մանանա Մանգջալազեն։ Նա պարզաբանել է, որ ըստ ցամանադրության նախագահի լիազորություններն ավարտվում են նոր նախագահի ընտրվելուց հետո, իսկ նոր նախագահական ընտրությունները կայանալու են 2013-ի հոկտեմբերին։ Նախագահի մամլոք արտուղարը նաև հայտնել է, որ Սաակաշվիլին չի նախատեսում հեռանալ նախագահական պալատից, ինչպես խորհուրդ է տվել նրա նոր վարչապետ Բիդինա Իվանիշվիլին։ Հիդրոթերմոթաբանները չեն բացառում Ատլանտյան օվկիանոսում ևս մեկ փոթորկի առաջացումը, որը կարող է պատուհասել Ամերիկայի Միացյալ Նահանգների արևելքը։ Երկրի նախագահի ընտրությունների օրը, ինչպես հաղորդում է Current TV հեռուստաալիքը, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի ունենան նախագահական ընտրություններ Ատլանտյան օվկիանոսում, Ջորջիա ու Հարավային Կարոլինա նահանգներում կարող է ձևավորվել ցածր ճնշման դաշտ։ Նման մտնորոշտային երևույթը կարող է մի քանի օրում Ամերիկայի Միացյալ Նահանգները հյուսիսարևելյան նահանգներ տեղափոխել ուժեղ քամիներ, անձրևներ, ձյամփոթորիկներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման կարգադրել է գնել հավելյալ վարելանյութ Սենդի փոթորկից տուժած շրջանների բնակիչների համար։ Միացյալ Նահանգներում վերսկսվել է նաև նախընտրական քարոզարշավը, թեև երկրին պատուհասած աղետի հետևանքով հանրապետական ու դեմոկրատ թեկնածուները լիարժեք չէին իրականացնում իրենց քարոզարշավները, սակայն ամերիկյան լրատվամիջոցները հաղորդում են, որ իրականում Սենդին իր գործն արել է։ Գործող նախագահ Բարակ Օբամայի կողմնակիցների թիվն ավելացել է ևս մեկով, ում կարծիքը կարող է էական ազդեցություն ունենալ առաջիկա նախագահական ընտրությունների վրա։ Մասնավորապես Նյու-Յորքի նահանգապետ Մայքլ Բլումբերգը հայտարարել է, որ աջակցելու է Օբամայի թեկնածությանը։ Բլումբերգը ոչ դեմոկրատական և ոչ էլ հանրապետական կուսակցության անդամ չէ։ Նրա հայտարարությունը հաջորդել են նախագահի աղետի գոտի կատարած այցին, մի բան, որ նախագահի հանրապետական թեկնածուն դեռևս չի արել։ Նարա Մելքոնյան, Ազդարար։ Հայտի վարչապետ Լորան Լամոթը միջազգային հանրությանը կոչ է արել ֆինանսական օգնություն հատկացնել իր երկրին Սենդի փոթորկի հետևանքները վերացնելու համար։ Նախարարների կաբինետի նիստում, որը հաղորդել են տեղական հրստալիքները, վարչապետը խնդրել է համաշխարհային հանրակցությանը աջակցել մարդկանց կյանքն ու ունեցվածքը փրկելու Հայտիի ջանքերին։ Նրա խոսքով ազգային բյուջեն երկրին թույլ չի տա ինքնուրույն հաղթահարել տարերային աղետի հետևանքները։ Ըստ վերջին տվյալների կղզի պետության տարածքում մոլեգնած տարեշքի զոհերի թիվը հասել է 54-ի և 21 մարդ անհայտ կորել է։ Մարտակարգ դրություն է հայտարարվել։ Հայտիի համար տարեշքի հարվածն առավել զգայուն է եղել երկրի ծանր տնտեսական դրության կապակցությամբ, որն այդպես էլ չի շտկվել 2010 թվականի ավերիչ երկրաշարժի հետևանքներից։
Վերադառնանք տեղի խնդիրներին։ Գյումրու Լևոն Մադոյան փողոցը աղբապատվել է։ Փողոցում մշտական բնակություն են հաստատել շներն ու առնետները։ Ստեղծված վիճակը հարուցել է բնակիչների բողոքը, պատասխանատուն է խոսել խնդրի մասին։ Տնակները ազատվել են 3-4 տարի առաջ, հավանաբար քանդուցկն է մնացել, ու մեր բնակիչներ, քանի որ աղբապահության մենք կուլտուրա դերևս չունենք, ամենակարճ ճանապարհը ամենամոտիկ վայրն են գտնում եւ ուրեմն աղբը թափում են նշված քանդուցկի տարածքում։ Աղբանոց նախկին բնակելի հատվածի փոխարեն։ Բնակիչները տնակները քանդել գնացել են առանց տարածքը կենցաղային ու շինարարական աղբից մաքրելու։ Արդյունքում մոտավորապես 30 քառակուսի մետր տարածքը վերածվել է աղբավայրի։ Որ քայլեսկա ճանապարհը մաքուր է, ինչքան կուրախանաս, չէ, բայց որպես կերնի ինչու՞ թե քսես այդքան տեղից ինչը մտածնեմ։ Զիբիլը մնում է զիբիլ, բայց ինչքան ժամանակ է այդպես զիբիլը կա, ոչ թե իշքա, ոչ թե ականկա, ոչ մաքրողկա, ոչ էլ հետաքրքրողկա։ Արնետների կացարանը դարի Աղբանոց դիմացի շենքը աղբը լրիվ է սեղ է թափում։ Այս շենքում ահագին երեխաներ են բնակվում։ Սա խոլերայի բուն է, սա սարսափելի վիճակ է։ Շինարարական աղբից մինչև կենցաղային տարաբնույթ պարագաներ։ Քայլելու ու համապատասխան վայրում աղբը թափելու համար տեղի բնակիչները ընտրում են կարճ ու հեշտ ճանապարհ։ Ովքեր են աղբը չնախատեսված վայրում թափողները, ըստ բնակիչների, այն այստեղ բերվում է գիշերով, երբ մութ է։ Երեկոյան ու ժամի Շենքի ով դիկա կարող է հերու տեղից կամ էստեղ լցնեն։ Իհարկե ամեն անգամ մեկը ալարում է աղբի այդ արգղները շատ հերու է դրված։ Մարդիկ երևի չեն ուզում մինչև այնտեղ հասնեն եւ այս թեխերը շատ չկոխրջելու համար այդ մարդիկ այդ վեպերում էստեղ թափում են, ինչի հարմար է, էլի։ Ամենց կլցին ու մենք չենք տեսնի, ասենք թե ձերքը բնեն, թե ինչի՞ ստեղ զիբիլ գլցես, ես իմ գիշերը բերեն լցեն։ Են թաղից է, սաղից է, վարից է։ Բալորը ցերախառը բիրգուն զիբելը քիչերտեղ քեշտան նկատել են խոսածել են որ ինքը այստեղ չկա։ Պարզել են թե ովքեր են այդ շինարարական աղբ կամ այնտեղ ուրիշ բաներ որ նոր կենցաղային աղբից տարբերվում են բնականաբար բերման են երկարել այստեղ կոպիտ ասած հրավիրել են այստեղ զրուցել են բացատրել են հասկացել են որ չի կարելի։ Մեր ժողովուրդը քիչեմ այն չեն էլի ճիշտ են հայ են լավ մարդիկ են վատ մարդիկ չեմ կնաս եղնին բայց եւ այնպես այն չեն են ինչ որ պետք է։ Մինչտեղի բնակիչները փորձում էին պարզել, թե ովքեր են աղբոտում տարածքը, մեկ էլ կարկապայս չորկոտանին հայտնվեց։ Աղբով լի պարկը բերանի զգուշորեն մոտեցավ նախատեսված վայրին, հարմար տեղավորեց տոպրակն ու հետո սկսեց տեսակավորել պարունակությունը։ Եթե շան դեպքում համապատասխան պատժի կիրառում չկա, ապա նույն քայլը մարդու կողմից իրականացվելիս պատժելի է օրենքով։ Գյումրու քաղաքապետարանի բնակոմունալ և շրջակա միջավայրի պահպանության նորանշանակ պետ Գնյազ Մանասյանի վստահեցմամբ բնակիչների կողմից կատարված նմանօրինակ քայլերի նկատմամբ իր պաշտոնավարության ընթացքում լինելու է հետևողական։ Երբ որ տնակը հանձնում է կամ ուրեմն ապամոնտաժում է տնակը, պետք է մինչև բնակարանի սեպականաշնորհումը լիարժեք մաքրի այդ տարածքը, հետագայում նման օբյեկտներ, ճակերտավոր ասած, աղբավայրեր քաղաքում չեն լինի։ Պատասխանատուն վստահեցրեց, որ նշված հատվածում ուսումնասիրություններն արդեն սկսվել են։ Լևոն Մադոյան փողոցի աղբանոցը կմաքրվի մոտակա ժամանակաշրջանում։ Ոչ համապատասխան վայրերում աղբակույտերի ստեղծման ուղղությամբ միջոցառումներ կձեռնարկվեն։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Ծրագրի ավարտին մեկ մարզական լուր։ Սամբոյի աշխարհի պատանեկան առաջնությունից վերադարձած չեմպիոն Գոր Մայլյանն ու արծաթե մրցանակակիր Գրիգոր Մխիթարյանը վերսկսել են իրենց մարզումները։ Հիմա հերթը Եվրոպայի մեծահասակների առաջնության բրոնզե մեդալակիր Վահան Վարդանյանինն է։ Նա է մեկնելու մասնակցելու աշխարհի առաջնությանը։ Մարզիչ Էդվարդ Գրիգորյանի 56 կիլոգրամ քաշային Գոր Մայլյանը ընթացիկ մրցաշրջանում արդեն նվաճել էր Եվրոպայի պատանիների չեմպիոնի կոչումը եւ մեծ պատասխանատվությամբ ներգրավեց թե ուսումնամարզական հավաքներին եւ թե անհատական մարզումային փուլում։ Նպատակը մեկն էր՝ նվաճել աշխարհի պատանիների առաջնության ոսկե մեդալը, ու դա փայլուն կերպով հաջողվեց համալիր հանրապետական մարզադպրոցի սանին։ Ես հույսով էի, որ պիտի դառնամ, որովհետեւ մի քանի ամիս, 3-4 ամիս Պարամունքներս նորմալ անցկացել եմ, նորմալ պատրաստել եմ աշխարհի առաջնությանը։ Ոչ միայն իմ չեմպիոն դառնալս միայն կախված չի եղել ինձանով, եղել է նաև այն մարդիկ, ովքեր որ իմ կողքն են եղել եւ շնորհակալություն եմ հայտնում նրանց։ Արձնագամարձիչներ Երվանդ Գրիգորյան, Էդվարդ Գրիգորյան, Հայկ Ավետիսյանի շնորհի մարզումները նորմալ անցկացվել են։ 5-6 ամիս նորմալ նախապատրաստվել եմ աշխարհի առաջնությանը, որպեսզի լավ հանդես կամ
Գորը համարսամբիստ է, պատրաստ է շատ զողողությունների ենթարկվել, մարզվել ժամերով մրցագորգում և ծանկանում է կրկնել գյումրեցի մարզիչ Երվատ Գրիգորյանի նվաճումը, դարդալ աշխարի մեծահասակների կրկնակի չեմպիոն։ Ուստի և հաջորդ մրցաշրջանում նա վերստին պիտի ապացուցի իր բարձրկարգը Հայաստանի մրցագորգերում, որը ճանապարհ կարտի դեպի աշխարհի ու Եվրոպայի պատանեկան առաջնություններ։ Մյուս տարի նորից պատրաստվելու ենք Հայաստանի առաջնությանը, մրցումներ եղավ, նորից կգտնենք, որպեսզի լավ պատրաստվենք։ Նորմալ նախապատրաստումները շարունակվում է, արդեն սկսվել է մեր մարզումները մյուս տարվա մրցումների համար։ Մյուս տարի ունենք մարտամսին Հայաստանի առաջնություն, որից հետո Եվրոպան է, ապրիլին Կիպրոս, և դրանից հետո նորից աշխարհի առաջնություն, և մրցումները նորից կլինեն, և հանդես կգանք, և հույսով եմ, որ լավ կլինի ինչ-որ աշխարհի առաջնությունը։ Մարզիչ Էդվարդ Գրիգորյանը հավատում է Գորի հաղթանակին։ Ի վերջո աշխարհի առաջնությունը վարկարիշային առումով անհամեմատելի է Եվրոպայի առաջնության հետ։ Ես ոչ թե 100%, այլ 1000000% վստահ եմ։ 1000000% վստահ եմ։ Դուք կհիշեք մայիսին Եվրոպայի մրցումներից հետո մենք իրար հետ հանդիպեցինք։ Հանդիպման ժամանակ ես ցեզի նորից կրկնեցի, որ վստահ եմ ոսկու մեդալին։ Ու փառք Աստծո, վերև Աստված շատ մեզ դուրս եկավ, մեր Աստվածը ու մեր մեդալը եկավ, ու ես հույսով եմ, որ այդ մեդալը շարունակական կեղնի մեր բոլոր երեխաներին, թող լինի Տաուրոսը ու բոլոր ոսկե մեդալներով հետ վերադառնան հայրենի քաղաք։ Մեծ նվաճման է հասել նաև 52 կիլոգրամ քաշային Գրիգոր Մխիթարյանը, որին մարզում է Շիրակի մարզի սամբոյի հավաքականի ավակ մարզիչ Հայկ Ավետիսյանը։ Աշխարհի պատանիների կրկնակի չեմպիոնն այս անգամ բավարարվեց արծաթե մեդալով, որը նույնպես շատ բարձր արդյունք է։ Հաջորդ մրցաշրջանում Գրիգորն իշ ուժերը կփորձի երիտասարդական մրցագորգում։ Համոզված ենք, տաղանդա շատ սամբիստ իրեն լավագույն կողմերով կդրսևորի նաև այդ տարիքային փուլում։ Դե իսկ մեր քաղաքի ամենափորձառու մարզիկ Վահան Վարդանյանն այս ամսին իր կարողությունները կդրսևորի աշխարհի մեծահասակների առաջնությունում։ Վահանը Եվրոպայի այս տարվա առաջնությունից վերադարձել է բրոնզե պարգևով, և մասնագետների պնդմամբ նա ամբողջովին չէր բացահայտել իր ներուժը։ Համոզվում կա, որ Վահանն ունի բոլոր տվյալները հողագնդի ստուգատեսից ամենաբարձր կարգի մեդալով վերադառնալու համար, այնպես որ համալիր հանրապետական մարզադպրոցում աշխույժ երուզեր է։ Ի վերջո, որ մարզադպրոցը չի երազի 3 բարձրակարգ սամբիստ ունենալու մասին։ Սամվել Աղայանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Սպարվեց օրվա և շաբաթվա լրահոսը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով հաճելի կիրակնօրյա հանգիստ։